Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում խաչմերուկ հեռուստաշարի հերթական թողարկումն է եւ ես շարունակում եմ ամեն թողարկման ընթացքում ձեզ ներկայացնել համայնքում տիրող մշակութային անցուդարձը, հետաքրքիր իրադարձություններ, որոնք սպասվում են մեզ եւ ներկայացումներ, որոնց որ արժե ներկա գտնվել եւ հիմա այս շաբաթը նման ներկայացման մասին եմ խոսելու, որը որ տարբերվում է իր տեսակով մնացածից, իսկ այսօրվա իմ հյուրերը լինելու են շատ առանձնահատուկ սիրված եւ սպասված հյուրեր, իսկ թե ովքեր են նրանք մնացեք մեզ հետ, քիչ հետո կիմանաք։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, արդեն գովազդներից նոեմբերի 5-ին Stars թատրոնում տեղի ունենալու փողապետք ներկայացումը, եւ հենց այդ առիթով էլ ինձ հետ տաղավարում են սիրված եւ տաղանդավոր դերասաններ Անահիտ Ավանեսյանը եւ Նարեկ Գապլանյանը։ Ողջույն։ Ողջույն, բարև ձեզ։ Նախ շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերս, ասեմ, որ ամեն անգամ, երբ առհասարակ Անահիտի եւ Վահիկ զույգից ինչ-որ մեկը ինձ հետ տաղավարում է լինում, արդեն ես նախապատրաստված գալիս եմ, որ շատ բարձր տրամադրություն լինելու, եւ այսօր էլ Անահիտը ընկերակցությամբ է Նարեկի, կրկին անգամ էլի շատ ուրախ ենք, Նարեկ, որովհետեւ սա առաջին անգամն է, որ կարծում եմ մենք տաղավարում հանդիպեցինք եւ զրուցելու ենք։ Եվ վստահ վերջի անգամ է լինելու։ Եվ այսպես հիմա նոյեմբերի 5-ին հաշված օրեր են մնացել, եւ այս ներկայացումը բավականին մեծ արձագանք գտա, որովհետեւ փողապետ բոլորիս, դա գաղտնիք չի, եւ հենց որ լսեցին գովազդը, արդեն ահա հասկացանք, որ մշտապես արդյական թեմա է։ Իսկ ձեզ ինչ արձագանքներ հասան գովազդից հետո, հետաքրքիր է։ Բեմադրությունից հետո։ Այո։ Բեմադրությունից չէ, նախքան պրեմիերան, երբ գովազդները նոր էին տեղադրվել, հետո կխոսենք արդեն նաև ինչ եղավ, երբ նայեցին արդեն առաջ անգամ։ Հետաքրքիր է, առաջ անգամ որ գովազդը դրին մեր շատ սիրելի Վարդանը, Գևորգյանը, տակը գրել էր, վայ ջան, ինչի՞ ես բեմադրություն դրու, ախպերս, ասա ես կտամ, ու դեռ եւս սպասում ենք Վարդան ջան։ Բայց չէ, իսկականից մարդիկ հետաքրքիր էր իրանց համար, որ անմիջապես խոսքը փողապետ։ Այո։ Եվ հետաքրքիր էր իրանց համար։ Ճիշտ է։ Նարեկ տրագիկոմեդիա է այս ներկայացումը իր բնույթով, եւ սա հետաքրքիր էր ինչու, որովհետեւ Վահիկից միշտ սպասում ենք միայն այդ բառի երկրորդ հատվածը, կոմեդիա, կոմեդիա մեծամասամբ։ Այ ինչ կարծեցիր, երբ կարդացիր սցենարը, ինչու է սա տրագիկոմեդիա, եւ ընդհանրապես կարծում ես ո՞նց է ստացվել։ Մի քիչ ճակատները բացեմ, տրագիկոմեդիա, երբ որ ասում ենք, սովորաբար մարդկանց մոտ այն տպավորությունն է, որ անպայման մեկը, հերոսներից մեկը պետք է մահանա։ Ողբերգությունը։ Բայց այստեղ փառք ասո, չկա նման մի բան, ավելի շատ ինքը կոմեդիայի կողմնա, բայց տրագեդիան այն ավելի մտավոր տրագեդիայի մասին է, իրավիճակի մասին է, որով որ մարդիկ առանց ինք իրենք իրենց հասկանալու գցում են իրենց այդ տրագեդիայի մեջ, ու ինձ թվում է երևի շատերն են դրա մեջ, մանավանդ մեր ժողովուրդը, որտեղ իրենց համար ասա։ Այո, եւ մանավանդ այստեղ ապրելով դժվարություններ շատ ավելի շատ են հաղթարում։ Միշտ օրինակ ինձ ասում են, թե ովքեր որ եկել են, ենթադրենք Միացյալ Նահանգներ, եկել են հեշտ կյանքի, բայց ինձ թվում է այդ ասողները չեն պատկերացնում, որ ինչքան դժվարություններ են այստեղ գալուց մարդիկ հաղթարում եւ ինչքան տրագեդիաների մեջով են անցնում։ Իհարկե բնականաբար ես չգիտեմ ներկայացում ինչքանով է առնչվում նման թեմայի հետ, բայց ուզում եմ ասեմ, որ ահա ուրեմն մոտիկ է, դիպուկ է հեշտ կյանքի որոնումներով ապրող մարդկանց մասին է։ Ահա, շատ բարի։ Բայց գիտես ինչ այն կարծիքով տարբերությունը ամերիկայինն է, որ կա, այո, ճիշտ է, դժվարություններ շատ կա, պետք է աշխատես, բայց գոնե ստե դու ստանում ես քո արդյունքը, այդքան որ ես իմանում եմ, այսինքն եթե աշխատասեր ես եւ ճիշտ ճանապարներով ես դիմում այդ աշխատանքի, հաստատ կստանաս քո պատասխանը։ Համաձայն եմ լիովին։ Խոսենք նաեւ կերպարների մասին այս անգամվա ձեր կողմից մարմնավորված։ Այ Անահիտ, ինչ կերպար ես այս անգամ արել, արդեն եթե բլանդ մազը։ Այո, տեսած ես նկարները։ Այս քարակտերը մի քիչ տարբեր է, այն մյուս ինչ որ ես մինչև հիմա
բեմադրել ենք։ Վայեք ասա անպայման պետք է մազերդ բլանդ լինի, ասամ, բայց դու գիտես սև մազից բլանդ դառնալը մի քիչ դժվար է, բայց ընդունեցի, որ փոխեմ մազերս, որով այդ կերպարին հաստատ պետք է այդ գույն մազ։ Իմ անունս Նանե է, ես մարմնավորում եմ Նանե կերպարը։ Սենարը կարդալուց հետո շատ դուրս եկավ, այսինքն ամեն ձևով փորձեցի, որ Վահագին համոզեմ, որ ես հաստատ պիտի խաղամ ես դերը, և փառք Տիրոջ ստացվել է, և աստծով գգաս դու էլ նոյեմբերի 5-ին կտեսնես։ Չեմ կարող շատ բացադրեմ իրա մասին, որով ինչ որ շատ ճակերտներ չբացեն բնականաբար, Նարեկ կխնդրեմ երկու խոսքով էլ դու պատմես ինչ ես մարդ։ Իմ կերպարը անհամեմատ իմ արտաքինի լրիվ հակառակն է, լրիվ հակառակ, բավականին չար, բավականին չար և դաժան անձնավորությունը, որը որ շատ շնորհակալ եմ Վահագին, որ ինձ վստահեց այդ դերը, որովհետև մեծ աշխատանքի արդյունքով կարողացանք այդ մարդուն բերել բեմ և պարզ է։ Այո, իսկապես այս դերի համար ինքը դերասանություն անում, որով 100% ենից լրիվ տարբերվում է այդ մարդուց, այդ կերպարից իր մարմնի մեջ կա։ Իսկապես հետաքրքիր լինելու հետևել նոյեմբերի 5-ին սիրելի հեռուստատիտողներ Ստար թատրոնում շտապեք, գիտեք, որ Վահագի ներկայացումները բեմադրված շատ արագ են սպառվում տոմսերը, նույնիսկ երբ որ հնչեց առաջ անգամ տրագիկոմեդիան և ինչպես Վահիկը նշեց նախորդ անգամ նաև հյուրներ, որ զանգերը մի փոքր պակասեցին, դա չստիպեց նրան փոխել ներկայացման տեսակը կամ գովազդը անգամ, որովհետև նա վստահ է իր հանդիսատեսի վրա, նա գիտի, որ ներկայացումները բոլորը առհասարակ մեծ արձագանք են գտնում և սպառվում են տոմսերը շատ արագ, այնպես որ շտապեք։ Դե ինչ, քանի որ Անահիտ արդեն ոչ միայն տարիներ շարունակ համագործակցում է Վահիկ Պիրամզեի հետ, այլ նաև ապրում է, այս հարցը նրան չեմ ուզում տալ, այլ Նարեկին եմ ուզում տալ, ինչպես է համագործակցությունը Վահիկ Պիրամզեի հետ որպես ռեժիսոր, բեմադրիչ, սցենարիստ ստացվում, որտեղ որպես կյանքի ընկեր և ընկեր հիանալի անձնավորություն է։ Ցավոք ես չեմ հասցնում որպես կյանքի ընկեր իր հետ շփվել, բայց պիտի ասեմ, որ բավականին գրագետ ստեղծագործական մթնոլորտ է ստեղծվում Վահագի հետ աշխատելու ընթացքում, և արդյունքն էլ վերջի արդյունքը կարելի ասել պրեմիերան էր, որը որ տեղի ունեցավ ամսի 8-ին, հոկտեմբերի 8-ին, այո։ Գիտեք է, սովորաբար Երևանում, երբ որ ներկայացումներ ենք անում, մենք ունենում ենք երկար ժամանակ բեմում աշխատելու, բեմում փորձելու, բայց ստեղի հանգամանքներով մի քիչ ավելի դժվար է, մենք ընդամենը մի օր բեմ ունեցանք, որը որ մեզ ավելի շատ տեխնիկական մաս էր պետք հասկանալ, ինչքան են քայլում, որտեղ են գնում, ինչ են անում, այսինքն փորձելով ուրիշտեղ և մի օր միանգամից խաղալով բավականին մեծ պատասխանատվություն է ուզում քեզանից, և այդ մեծ պատասխանատվությունը կարողացանք իրարից ստանալ միասին աշխատելով, ու հասանք այն վիճակին, որ իրոք անսպասելի, ես սպասում եմ, որ լավ պիտի անցնի, մի քիչ վախենում ենք, որովհետև նոր թեմաներ կա հանդիսատեսին տալու, մեր ստեղի ապրող ժողովուրդը սովորաբար նրանք գնում են ավելի շատ համերգներ, Հայաստանից եկած, չէ, մի քիչ կարոտած, TV-ով տեսած, ինչ-որ երաշտական հոլովակով սիրած մեկին են գնում տեսնում, բայց ստեղ մի քիչ գնալով վերացել է, լավ ներկայացումները դժվար են գալիս Հայաստանից, քանի որ դժվար է բերել ծախսերը, ձեր չի տալիս մարդկանց, ես ուրախ եմ, որ կարողացանք այստեղ եվս մեկ անգամ ունենալ լավ ներկայացում, այդ բեմում ստանալ մի հատ կյանք, ժամ ու կեսանոց մի հատ կյանք, որ իսկականից կյանք ես տեսնում, տեսնում ես այդ մարդկանց կյանքը, իրանց ապրելը։ Եվ այդ ամենը արվում է պրոֆեսիոնալ մակարդակով, ոչ թե պարզապես գաղութային ինչ-որ մասշտաբով, ճիշտ է։ Շատ բարի, շնորհակալ եմ պատասխանների համար, ունենանք կարճ դադար, որից հետո վերադառնանք, շարունակենք զրույցը։ Իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ նոյեմբերի 5-ին Ստարս թատրոնում տեղի ունենալու փողապետք ներկայացումը, շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը։
Շարունակվում է խաչմերուկը, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ինձ հետ տաղավարում են Անահիտ Ավանեսյանը եւ Նարեկ Գապլանյանը, եւ մենք շարունակում ենք զրուցել նոեմբերի 5-ին կանալիկ փողապետ ներկայացման մասին Stars թատրոնում։ Դե ինչ Անահիտ, այդ օրը հանդիսատեսը առիթ է ունենալու վայրել ոչ միայն քո եւ Նարեկի հանալի խաղը, այլ նաեւ լինելու են էլի դերասաններ, ով է լինելու բեմում, խնդրեմ պատմել։ Այո, մեզ նմանապես նորից միացել է Սերգե Մզրլյանը, որ մեր Vikes Comedy Recipe-ների երկուսի մեջ էլ դերակատարություն է ունեցել, եւ ով բացի Վահիկ Փիրհամզեին, որ թե սցենարի հեղինակն է եւ թե ռեժիսորը, այս չորսովս տանում ենք այդ բեմադրությունը բեմի վրա, այո, կտեսնենք ձեր օգնության բեմի վրա։ Այ Նարեկը նշեց, որ փորձի բեմում տեղում փորձի ընդամենը 1 օր ժամանակ եք ունեցել, բնականաբար ուրիշ տեղ կարողացել եք առիթ ունեցել եք բավականաչափ փորձելու, որովհետև գիտեմ, որ մինչև ներկայացումը հասնում է հանդիսատեսին, ահռելի աշխատանք է, որը սկսվում է հենց այն առաջին թուղթու գրիչից, որը վերցնում է Վահիկը կամ այն առաջին մտքերից, դու երբ իմացար, որ նման ներկայացում է սպասվում։ Ուրեմն այս սցենարը Վահիկը գրել է մոտավորապես 3 տարի կես առաջ, եւ արդեն մի տարի առաջ չի ստացվում, որ իսկական փող պետք է այդ ժամանակ։ Դե ճիշտ ժամանակն է հիմա, որ անպայման բեմադրվեր։ Նախկինում խոսացել էր Նարեկի հետ, իրան առաջարկել էր դերը, արդեն գիտեինք, բայց որ այսպես concentrated փորձը արդեն 2 ամիսա, որ մենք փորձում էինք նախքան պրեմիերան, ամեն օր օրը 6 ժամ, 2 ամիս էլ չտվեց, ուտ 2 ամիս, հա, բայց գիտես ինչն է իմ համար կարևոր, որ բոլորս էլ 4-ս էլ, եւ մենք ունենք մեզ մոտ մեր շատ սիրելի Գոհար Աբրամյան Մախասյանը, որ մեր production manager-ն էր, մենք 5-ովս կարող եմ ասեմ օրը ալե, որ ասենք փորձը վերջացել է, բայց դեռ չենք ուզում տուն գնանք, որով այնքան սիրում ենք մեր աշխատանքը, որ մտածում ենք մի քիչ էլ մնանք, գոցե մի օտար բան մեր խելքին գա եւ էդի փորձենք, եւ այդ աշխատասիրությունն է, որ կարեւոր է, եւ մեզ միասին միացնում է, եւ երեւի ներկայացման հաջողությունն էլ դրա մեջ է, որ սիրում ենք մեր աշխատանքը։ Պարզ է։ Իսկ այս պահին ունենք կարճ հատված, հենց նոր, ինչպես ասում են, ընդամենը 1 օր է, որ ներկայացումը բեմում եղել է, եւ այս պահին կվայելենք փոքրիկ հատված այդ ներկայացումից, եւ իհարկե ավելի լավ կզգանք համու հոտը, թե ինչ է տեղի ունենալու նոեմբերի 5-ին բեմում։ Դիտենք։ Ուշադրություն, ուշադրություն, փողը պետք։ Վահիկի նոր տրագիկոմեդիան, որ նշանակել է հանդիսատեսի բարձր գնահատանքին, դիտեք եւս 1 անգամ, Կիրակի, նոեմբերի 5-ին, Stars թատրոնում։ Չնախատեսված հանդիպումներ կիսափակ եկեղեցում, անսպասելի անակնկալներ եւ անհավատալի ավարտ։ Փողը պետք։ Տոմսերի համար զանգահարեք 818-500-0700 կամ 818-265-0506 կամ այցելեք itsmysite.com։ Հայկ, հայկ, հայկ։ Հայկ, դու այդ բելին ինչ արեցիր, հայկ, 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 հայկ։ Փողը պետք։ Գնաց դանդան սպիտակ ու կանանչ ու կարմիր, կտոր առեց, իր համար մած շոր կարեց։ Ա, Մեքսիկոյի դրոշը։ Երանի թե, խառնվել էր Պարսկաստանի դրոշն էր կարել։ Փողը պետք։ Նորիկ, Մարտիրոս։ Մարտին։ Օ, սիթիզեն ես դարը։ Պարոն Նորայ։ Նորիկ։ Հա, բայց մեծանում ես, դառնում ես նորայ։ Փողը պետք։ Այդ քեզ հետ կապ չունի, այդ իմ ու իմ հոր մեջ, հասկացա՞ն։ Երկու բարձերուն ձեզ հետ խոսե։ Հայ, համեցեք, գնացեք ձեր մոմը բարեք, ինչ անում եք արեք, ես էլ տեսնեմ ինչա կատարում։ Առաջինը մի հատ մոմ չի, 7 հատ մոմ։ Հետո ինձ ես խոսում, որ ձեզ աշխարհում նա դժբախտներից ես։ Ես չեմ դժբախտներից, ես նոր փսակողներն եմ։ Ասեմ իմանաս, 7 հատ մոմ։ Ես ի՞նչ կրակի մեջ ես վառվում դու ախեր։ Ինձ մեհա բառում է քսում։ Ինչ աղոտ ունենք անում։ Ուրեմն
Սիրելի հեռուստադիտողներ, ահա դիտեցինք փոքրիկ հատվածներ փողապետ ներկայացումից եւ ինչ ասեմ, կարծես թե սա հենց այն ներկայացումներից է, որոնք իսկապես իմ քիմքին սիրելի են, որովհետեւ ես սիրում եմ ներկայացնել ներկայացումները, երբ կարող ես լիաթոք ծիծաղել, բայց միևնույն ժամանակ բավականին մտածելու տեղիք է տալիս, ցենց ներկայացումից հետո ինչ որ նստվածք է մնում, որ մտածես, տեսնես ինչ եղավ։ Շատ ճիշտ, այսինքն բեմադրությունից հետո պրեմիերայից հետո ինձ մոտենում են, ասում են, բայց ինչի՞ եք ասում tragic comedy, մենք երկու ժամ ծիծաղացել ենք, ասեմ, հա, բայց վիճակն է tragedy, որ գա կիմանաք, ու գիտես ինչպես է իմ համար շատ կարևոր է, որ Վահիկը այս թեման իսկականից բեմա բերում, որ մարդիկ իմանա, այսինքն չկա Ամերիկայում, չկա աշխարհում մարդ, որ problem չունենա, չէ՞։ Ամեն առավոտ, որ դու ելնում ես, նոր անակնկալներ ես պատահում եւ դրանց հետ պետք է որևէ ձևով առնչվես եւ փորձես հաղթահարել։ Բայց ամենակարևորը այն է, որ մարդիկ գալով եւ նայելով այս բեմադրությունը տեսնում են, որ օտարներն էլ ունեն problemներ, բայց ամենակարևորը այն է, որ երբեք ձեր հույս եւ հավատքը ձեռից չտաք եւ դիմանաք և կարողանաք հաղթեք այդ պրոբլեմները, ու այս բեմադրության մեջ կարող է դուք մի որևէ ճառագայթ ձեր մեջ ստեղծի, որ դուք էլ ասեք, այ ես էլ եմ կարող այդ գործը անեմ, ոնց որ նորիկն անի, ճիշտ է, բայց հայկին չլսեք։ Ահա, շատ լավ, եղավ արդեն, պատկերացնում ենք լրիվ արդեն ինչ կասեն Նարեկի կերպարը, Նարեկ հայկ իր հայկ, այո, կերպարի անունով եմ դիմում ես։ Հիմա Նարեկին հարցնենք, տարիներ շարունակ Երևանի հանդիսատեսի համար ելույթ ունենալով, հիմա Միացյալ Նահանգներում բեմ ես բարձրանում, նախապատրաստական տարբերություն ինքդ քո մեջ զգում ես արդյոք, կամ հանդիսատեսի արձագանքի մեջ տարբերություն կա, թե չէ։ Գիտեմ մի բան, որ որտեղ որ ան մի հատ չափ կա, որ հասնում ես այդ չափին, այդ հանդիսատեսը, չէ՞, ասենք նստած է 500 հոգի, ուղիղ բոլորը իրենց էներգիան դեպի քեզ են տալիս։ Ճիշտ է։ Եվ երբ որ դու բեմում ես, մի հատ չափ կա, երբ որ կարողանում ես հասնել այդ վիճակին բեմի վրա ու զգում ես իրանցից եկող այդ էներգիան, հասկանում ես, որ ստացվել է, ստացել ես այդ։ Եվ ինձ թվում է կապ չունի, որտեղի հայերն են, նույն բանը ստացվում է ամենտեղ։ Ես մի հատ չափ կա, մի հատ որ պրոֆեսիոնալիզմի ասեմ, թե ինչ ասեմ, ոնց որ սիրում եմ գործի մեջ այդ ամեն ինչը պահեմ, հասնեմ դրան։ Պարզ է։ Դե ինչ, ինչպես հասկացաք նաև, սիրելի հեռուստատեսողներ, Նարեկ Գապլանյանն էլ այդ օրը սպասելու է էներգիային դահլիճից եկող, Անահիտը նույնպես, վստահ եմ, որ դուք այդ էներգիան ստանալու եք, այս ներկայացում բացառություն չի լինելու, եթե խոսք կա մեր հեռուստատեսողներին, կարող եք ուղղել այս պահին, որովհետև ցավոք սրտի, եթե այժմ մոտենում է ավարտին։ Ես անհամբեր սպասում եմ նոյեմբեր 5-ին, մեր հոկտեմբեր 8-ի պրեմիերից հետո, չեմ կարող բացադրեմ, ինչ զգացմունք ունեի, որ վերջացավ, արդեն պետք է նորից հուզվեմ, եւ մարդիկ միանգամից միասին ոտքերը եւ ծափարում էին, եւ այդ հույսով եմ, որ այդ նույն ֆիլինգը կարողանան կրկնենք, իսկապես շնորհակալ եմ բոլորից, ով որ մինչեւ հիմա եկել է եւ գալու է նոյեմբեր 5-ին, մենք շնորհակալ ենք ձեզի եւ մենք ձեզ համար ենք։ Սպասում ենք։ Ես նույնպես պրեմիերայից հետո մի հատ հետաքրքիր զգացում եկավ, որ հասկացա, որ ստացվել է, վերջապես ունեցանք ևս մի ներկայացում, որը որ կարող ենք շարունակ խաղալ և մարդիկ կարող են գալ։ Համեցեք։ Առաջ աստված։ Այո, հենց ձեր արձագանքից կապ ունենա արդեն այս ներկայացման կյանքը, որքան երկար կլինի, ես հույսով եմ եւ հոգու խորքում նաեւ վստահ եմ, որ իսկապես այդ ներկայացումը ունենալու է երկար կյանք։ Սիրելի հեռուստատեսողներ, այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, ես շնորհակալ եմ իմ հրավերը ընդունելու համար, հաջողություն նոյեմբերի 5-ին, իսկապես ես մաղթում եմ, որ դուք այդ ամբողջ սերը եւ ջերմությունը ստանաք դահլիճից, ինչին արժանի եք որպես տաղանդավոր դերասաններ։ Դե ինձ, սիրելի հեռուստատեսողներ, կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ, հաջողություն։ We'll be right back.